Ջավախքի խանդոգյուղում միաժամանակ կատարվեց երկու պատմական արարողություն։ Սկզբից օծվեց Սուրբ Մարկոս եկեղեցու նոր զանգը, հետո հայոց ցեղասպանության զոհվածների հիշատակի նվիրված խաչքար կանգնեցվեց։ Նախքան թուրքերի ոչնչարագորությունը Սուլտան Համիդը շատ մեծ գոդարազդեր էր, նա խոսքերից մեկ այսպես է, որպեսզի հայոց հարցը լուծվի, պետք է հայերին վեճ տալ։ Դրանցով երբ փեղափոխություն եղավ 1908 թվականին, կառավարության գլուխ խանցան երիտ թուրքերը, սկզբից եղբայրություն էին հարուզում իբր թե, բայց այդ եղբայրությունը սուտ էր, նրանք ել առավել, ինչպես Թալիաթ Փաշան է ասել Մեջլիսի պատգամավոր Վարդգեսի հետ խոսակցության ժամանակ, ասել է, եթե ինչ չկարողացավ անել Սուլտան Համիդը 30 տարում, ես տականեմ 3 ամսում, եւ իրոք երբ թուրքերի կառավարությունը իսկականից իրագործեց մի ոչնչարագորություն, որը այսպես ասած անմորալի է մեզ հայերիս համար, եւ դա եզագույնը կարելի համարել ամբողջ մարդկության ընթացքում ոչնչարագորությունների մեջ։ Խանդոյի Սուրբ Մարկոս եկեղեցում կատարվեց եկեղեցու նոր զանգի օծման արարողություն։ Եկեղեցու նոր զանգն օծվեց Ձրամ Սամչխե Ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանոր տեր Բաբկեն Վարդապետ Սալբյանի, մասնակցությամբ Ախաքալաքի Սուրբ Խաչի եկեղեցու հոգևոր հովիվ տեր Տաթև Քահանա Մարուկյանի եւ Արագվայի Սուրբ Գևորգ եկեղեցու հոգևոր հովիվ տեր Թադեոս Քահանա տեր Մկրտչյանի։ Այս եկեղեցին կառուցվել է 1830-39 թվականները։ Սրբազան այս արարողության նորաոց զանգն արդեն եկեղեցու գմբեթին էր։ Այնուհետև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նվիրված խորհրդանշական հյուրերի եւ խանդոցիների կողմից 100 ղուղան չնչեցվեց Խանդոգյուղի Սուրբ Մարկոս եկեղեցու զանգագատնից։ Մեր ժողովուրդը իրանց շինարար ձիրքի հիման վրա կառուցել են այս գյուղը։ Այս վանքը, այս ժամը, մենք վանք ենք ասում, մենք ժամ ենք ասում, 1831 թվականին կառուցել է Տեր Հակոբ Վարդան Հակոբյան քահանան, իմ բաբի բաբը, չնայած ես կոմունիստ եմ, բայց ես մեծ աստվածաբաշտ եմ։ Պատմական իրողություն էր տիրում գյուղում, օրվա խորհուրդը մեծ էր եւ կարեւոր։ Ձերամ Սամսխե Ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանոր տեր Բաբկեն Վարդապետ Սալբյանի կատարվեց նաեւ խաչքարի օծման արարողություն։ Հայոց ցեղասպանության նահատակների հիշատակը հավերժացնող խաչքարը կանգնեցվեց Խանդոգյուղի երիտասարդների կողմից։ Այս խաչքարը միաձուլվեց այն մասում, որ տեղադրված էր Արցախյան պատերազմի հերոսամարտում զոհվածի եւ հայրենական մեծ պատերազմի զոհվածների հուշարձանների կողքին։ Մարդը երբ որ ունի ինքի հիշողություն, մարդը համայն մարդը, որ հիշողությունից դասեր է քաղում ու կերտում է ապական։ Եվ ամենամեծ առաքելությունն այն նրա մեջ է կայանում, որ համայն աշխարհով սփռված իր զավակները կարողանում են իրենց ուրույն ներդրումը կատարել, գեղեցկացնել, շնասնել այն օջախը, որտեղից նրանք, ասես ասած, թև են առել գնացել։ Ես գիտեմ, որ մեր շատ եւ շատ ընկերներ, բարեկամներ, հարազատներ իրենց փոքրիկ ներդրումն են ունեցել, ոչ միայն այստեղ աջակցում են, այսա է հայը ամենամեծ ուժը, իր համախմբում, իր միասնականությունը եւ իր նպատակասլացությունը նպատակներին հասնելու։ Ողջունում եմ բոլորին, ես գիտեմ իմ լավ գործընկերներին, ես այստեղ գտնվում եմ նրանց նաեւ թերավերքով, թե ինքս որպես ջավախեցի, եւ ինձ հպարտ եմ զգում, որ այսօրվա դրությամբ այս մեր ջավախքեն, այս լեռնաշկարի ցանկացած գյուղ հիշում, ինչպես նաև պահանջատեր է այս ամբողջը արմատավորելու, թե պետականորեն, թե պահանջատեր լինելու ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Բացման արարողությանը ներկա էին ՀՀԳ Պատմության ինստիտուտի տնօրեն ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը, ԱԺ պատգամավոր Վարդան Այվազյանը, ՋԱՀ-ի հոգեբարձումների խորհրդի նախագահ Սո Սահակյանը, Ջավախքին աջակցություն հիմնադրամի գործադիր տնօրեն Աշոտ Հակոբյանը, Ախալքալաքի շրջանից ընտրված մեծամասնական պատգամավորը, Ախալքալաքի շրջանային ժողովի և վարչության նախագաները, մտավորականներ, մանկավարժներ եւ այլոք։ Ուրախ եմ, որ այսօր Խանդոգյուղի տարեգրության մեջ միշտ էլ առանձնահատուկ է եղել, այսօր մեկ անգամ ևս գյուղի երիտասարդության հովանավորների աջակցությամբ կարողացան կանգնեցնել այս հրաշալի քաշքարը ի հիշատակ մեր ամենայն զոհերի հիշատակին։ Հավերժ մեր ամենայն զոհերին, եւ մենք յուրաքանչյուր մարդ իր հրանավորության սահմաներում պետք է աջակցի եւ այն աշխարհի առաջադեմ մարդկությանը, որ այս ոչնչարագորությունը կատարվել է եւ պետք է սա դադարեցվի։
Մեր ցանկությունն այն է, որ իրականից եթե նման բան է կատարվել 100 տարի առաջ, ուրեմն ինչ որտեղ ազգը չի եղել միաբան եւ եսասերության կամ նախանձի մեկ-մեկին չգամենալու շնորհիվ երևի արժանացել ենք այդ ճակատագրին եւ ես ուզում եմ ասել, որ այսուհետ ազգը լինի միաբան, ավելի համախմբված, այսօր մենք համախմբված ձևով նշում ենք այս եղերնի նվիրված տոնակատարությունը եւ իմ ցանկությունն է, որ այսուհետ մեր ազգը միաբան լինի եւ եթե ազգը միաբան է, ուրեմն առաջիկայում անպայման մենք կունենանք հաջողություններ, գործընթացներ եւ իրականից ընթացքում կարող ենք մենք նորից հետ վերադառնալ մեր գործված փոխադարձները։ Արմեն Մինասյան, Վիգեն Պապոյան, Երկինն այսօր ջավախք։